Բարի ժողովուրդ ջան, բարի ձեզ։ Так, այսօր գոնկա չենք անում, այսօր տեստ ենք անում։ BMW M850i X-Drive։ Так. Ну Так, есть авто. Արա մի հատ, ну, արա ոնց ասեմ, էմոցիոնալնի ըննելը, ես այդքան ճիշտ ձևի չեմ կարա փոխանցեմ, նստել զգալա պետք է տանը ինչ։ M8-ը չի, բայց ստե 4-4 դիտուրբոյա, 530 ձյաուժա, բայց ինձ թվում է 530 ձյաուժ չի, էսի մի քիչ շատ է։ Ну, այս վերջի G-սերիաները, вообще, թափես, վերջի турбоվի մոտորները, լինի շարային, թե լինի V8, ձյաուժերը ստենդի վրա որ չափում են, միշտ բարձր է ազդում։ Չնի մի 550-560 ձյաուժ, որ հաստատ կա։ Խոսանք առուկի մասին, խոսանք մոտորի մասին, ինչ ձևա կառավարվում, ինչ ձևա ռազմոն անում, ինչ ձևա ինչ զվուկներ ունի, ինչ բարխտնի ձեն ունի, արա V8-ը, V8-ի նման չկա, աշխարհի սերեսը չկա, ամենաբասավիստի, ամենաուժեղ մոտորներից մեկն է։ Ու V10, V12 չեմ ասում, նրանք նո տիպը այդ ֆորմուլայի ձեներ են հանում, արա, բայց V8-ը աշխարհի ամենաբասավիստի ուժեղ ձեն ունի։ Դրանից այլ չկա։ Միանգամից մոտորից սկսենք։ Մոտոր Ու շատ մարդ շատ բան չի հասկնա, մեկա։ Ոչ, չեք որ կեղտոտա։ Նու բան չի փոխի։ Так, 530 ձի։ Նու մի փոքր ավել, ինձ թվում է մի փոքր ավել, հա։ Ոնց էլ չլինի։ Նու պասպորտից գրած է 530 ձի, բայց այս ավտոն շատ ալնելու։ Նու լուբոյ, ինձ թվում է լուբոյ շարային, լուբոյ V8 турбоվի մոտոր, պասպորտի սերիայի, պասպորտի գրած թվից ենթադրենք գրել է 500 ձի, բայց ինքը շատ է։ Հենց ենթադրենք օրինակի համար G20-ը 374 ձի է, չէ՞, շարային, բայց ինքը ակերի վրա է այդքան, ինքը ակերի վրա, ով դինո հանելը ամենաքիչը 361-62 ձի է ցտվել, 378-80 ձի այդ ակերի վրա է ջոկում եք, ես չգիտեմ ստե ակերի վրա ինչ ձի կարա լինի, ու ստե չափել եմ մի քիչ, այսպես սրա չափել եմ մի քիչ զոր կլինի, չգիտեմ, բայց էս էլ է, հաստատ շատ է։ Նու սենց ավտոները, ովքեր որ քշում են, հիմնականում սերուն են գազ տալու հետ, են գազավատ անեն, դրիֆտներ անեն, չգիտեմ, չէ, այս ավտոն դրիֆտ անելու համար չի, նու 4 քաշով ավտո է, էլի, ու բացի այդ ինքան այդ համակարգ ունի, որ նու ռուլի երբ որ թեքում ես, ինքը հետևի ակերն էլ աչու ձախ անում, հասկանում եք, ինքը սուր է, իրա ռուլը սուր է, հենց պրոստոտա կտենց իրան չեք կարա, եկալեք դնեք հետ քաշող ու դրիշտ անում, ինքը չկանա պրոստ իրանից, կարող է անեք ընի, չի գտեմ, բայց կարող երկու հատ անես, ոպշեմ, տուրբոները էս կոմ են, էս կրիշկի տակնա, ու չքանդեմ բան չանեմ, ձեր չտանք, ինտերկուլերներն են սրանք, ջրային հովացումները, օրինակ իմ ավտոին սրանք օթով են, ինտերկուլերը տակից է գալի, մտնում է միանգամից մոտոր, օրինակ սրանը ջրով է, եթե չեմ սխալվում, ջրով է, հովանում է, ջուրը գալիս է, ստե այս սրանք սառում են, սառը օդը մտնում է մոտոր, այդքան էլ նադյոժնի չի իմ համար, այդքան էլ նադյոժնի չի, որտեղ V8-ը շատ նուրբ է, որ դուք ուզենաք իրան ինչ-որ ծունինգների ենթարկեք, լավ մտածեք, որտև այսի հերու չի, F06-ի, կուզովները չի գիտեմ, կարող սխալ ասեմ, F06-ի, դո վաբշե MK-քն էլ դաժե V8-երը, որ ծունինգ են անում, այդքան նադյոժնի չի լում, իրանց այդ գիլզեքը, որ կան, Porsche-ն է, որտև ոտ հելու միշնում ասենց ասեմ, տվեք նադյոժնի չի,
Ոնց ուզում եք արեք, մեր N55-ը, N54-ը, B58-ը, այդ դրանք որ կան, այդ չարային տուրբովի մոտորները որ կան, չուգունից է գիզեք, հասկանում եք, այնքան զապաստեղունի ինքը, որ էսի դաժե ուզենաս իրա բանը չունի, այդ պրոշ նստյա, որ ասում, զապասը չունի, որ սենց ասեմ, իրա զապասը չունի, օրինակ N54-ի զապասը չունի էսի, N54-ը կարա սարկես 1000 դի, էսի 800 դի սարկես տարակելու է, պրոստը, այն որ, եթե չեմ սխալում, ստեի գիրզեքը Նիկասիլա, տոլի Այլուսիլա, նու, կաղա, նու, մեկը ջոգում էին չեմ խոսում, թե չէ, վավ, Նիկասիլ, Այլուսիլ, որ եթե ուզում եք հետաքրե, կաղաք ինտերնետում գրեք, կբերի, չուգունից գիրզեք, որ լներ, շատ-շատ ուժեղ կլներ, շատ, շատ նադյոժնի կլներ, հա, MK-ն էլ այսօր դնում են 1300-1400 ձեն սարքում, բայց այդ դեպքում հանում են, եթե չեմ սխալվում, այդի թապ թազի վրա է կարաստենց բաներ անես, թազի վրա, այն որ թազայ է ինքը ջոգի, բայց երկար չես կշում, երկար չես կարա, դու ասենք 5 ամիս կշիր, 6 ամիս կշիր, լավ, հայ, 7 ամիս ախպեր, տարակելու է ախպեր, չի դիմանա ինքը, ծունինգային ուժեղ խարակտերիստիկա ունի, ինձ չի որ չունի, ուժեղ պոտենցիալ ունի, նայած այդ պոտենցիալը ինչքան կարաս դու իրան օգտագործես, դա էլ է հարց, ամեն մեր ժողովուրդը որ ուզում է բավարար ծունինգ անի, պրոստո վեկալում, չգիտեմ, ստեյջը անում ու դենց գազա տալի, դեք դեշ չէ ախպեր, դուք վեկալում եք, դնում եք ստեյջ երկուսը լցնում եք, ինտերկուլեր չկա, հովացում չկա, դնում են գազ են տալի, մատորը սպայթավ, այդպես ստեջ անողի վրա են բանանում, վախպեր ես ինչ արի, տղեք ձեզ ձա, ասեմ, մեծամասնությունը, տուրբո կշել չգիտի, էդի մենք, կշում ենք ալի կայնում են ինգեր, առա, թող թու այդ ավտոն աշխատի, դու չես կարա պրոստը վեկալ ես ես իսես գաստաս կայվավա տլես ու տենց ջոգես կոմոտ տոշն ասա, չէ կոմոտ տոշն չէ, ես ավտոյն եթե ծունին գարիք, լիքը բաներ կա, որ պետքա իրավրա աշխատեք, օրինակի համար նյութեր կան, որ ջրի սիստեմի մեջ խառնում ես, ջուրը շատ չի տաքանում, տաչիկներ ունի, որ իրա վինտիլատորն է, չէ միանում այդ դեմի հովացման սիստեմն ավ չէ, միանում այդ անտերը, սկսում այս իրա այս հովացում, այս ռադիատրը, հա, առա տնավարի ապացատրեմ, ռադիատրը որ կա, այդ ռադիատրը ֆրցնում, հովացնում է ջրը, սառում է, նորից մտնում է մատոր, այդ ամեն ինչը ընդե տաչիկներ ունեն, ավտոներ կա, որ 105 ջերմային դիապազոնից են սկսում նոր աշխատը, այդ թերմոստատը, բանը, ոչ թե թերմոստատը, մի քիչ շուտ է բացում, մի քիչ տաչիկներ կան, փոխում ես, որ ավելի ցածրից բացի, 95-ից, 6-ից բացի, այտենց բաները պետք է փոխվի ես սենց ավտոների վրա, ավելի իրան, նու ավտոներ կա չեմ ման, կարողա ծրագրային, այտենց ծրագրային փոփոխություններով այդ ամեն ինչը վերականգնել, այսինքն լավացնես, էլի, դու իրան ավելի շուտ սկսի վինտիլատորը ֆռալ, որ թե գազ տաս կարմրի մինչև չգիտեմ, դե 105, յանիմ 105, բայց խոսքի կարողա մտնեց արագության տակ, մի հատ 130 հելնի, որ դու էլ չես գաս այդ պահին, այնպես պերեգրեֆ ուտի, որ դու այդ պահին դու չես գաս ախպեր, դրա համար, եթե դու ծունինգ եք անում, ամբողջ իր սիստեմը տաքանում է, մինչև կարողկա, մինչև մոստ, մինչև մոստ իրա ուժը շատանում է, դուք իրան պիտի վերա բան անեք, ինչ կա ապգրեյդ անեք, հասկանում եք, յուղը, ջրային հովացումը, ընդե ինտերկուլերները, դամպայպերը, կատերը հանեք վրուզ, եթե դուք ծունինգ եք անում, ախպեր, նու, սենց ավտոն, եթե չեք ուզում չանա, ուզում եք գազ տաք, ուզում եք, չգիտեմ, վայելեք իրան, ավելի լավա, այսենց քշեք, ոնցով, ստոկ, ստանդարտ վիճակում, 1000 տարի քշեք, ճիշտ, մենակ յուղը մաքսիմում է, որ մաքսիմում 5000-ը մեկ փող գոնե, արա շատ լավն է, այս ավտոն, արա, այն որ վեսան, ես դաժե, ես չգիտեմ, հլա M8-ը ինչ ձևի ավտո կարա լինի, արա բայց շատ լավն է, տղեք, արա շատ լավն է,
Հա ոնց որ մի հատ Հա չգիտես, ուզում ես կծես, բայց չգիտես որտեղից բռնես կծես իրան, էլի։ Շատ է տենց սիրուն է, էլի, ինքը շատ շատ սիրուն է, ախպեր։ Դե ինչ է նման։ Տղեկը գջոկ է, նայ որ մատ սիրուն աղջիկա ասած կարելը ասնում է։ Սիրուն, էլի որ նայում ես նկարած, սիրուն պուպուշ մատ համով աղջիկը ուզում ես բռնես թուշը կծես։ Խնդրեմ։ Ուշադրության պակաս չունի տղեկ։ Վաբշե ուշադրության պակաս չունի այս ավտոն։ Ելնի տատի, ելնի պապի, ելնի չգիտեմ ջահել աղջիկ, ելնի փոքր երեխա, ելնի մեծ տղա, ուզում է Վաբշե, արդ չգիտեմ ով ուզում է անի, որ տեսավ միամիտ ջոգեց ինչ ավտո ասում, մինչև վերջ նայեմ եմ ջոգում, մինչև վերջ նայեմ, նույն ես սաղին չեմ կարա սենց նայեմ, հետենա ոնց է ինքը նայեմ, արդ բայց, որ Ну, երկար սենց բան չանեմ, ձեր գլուխը չցավցնեմ, ախպեր։ Կարանք հելնենք քշենք։ Գնացինք։ Ռուլը որ թեքում է, սրանա շատ սուր է։ Իսկականից սուր է, որ թեքում ես, հետևի ակերնել են, սենց հետևի ակերնել են սենց թեքվում Արս ինչ ավտոյա Արա շատ ուժեղ ավտոյա Արա լրիվ Տղեք ես ավտոն պտի կշես որ զգաս բարիրով ոս բացատրեմ սրա հեժն եմ այնց է Բարերով ոնց կարամ բացատրեմ, որ դու քեզի ջոգ եք ընկեր։ Ես ինչ ենք չխանգարի մեզ, տղեք կամֆորտ քշում եք, այդը կայֆա։ Տինեշի, որ մի քիչ սպորտային էլ է ինքը, այդ ինեշի, որ ինքը փափկություն չունի, ախպեր շատ Այն որ կամֆորտնի ավտոներից քանի հատ գիտեք, շատ ու շատ ավտոներից կամֆորտնի է ինքը, հասկանում եք։ Փափկությունը ես դեմը, սենց պլավնի, սենց հելնում, իշնում, բան, պարում, տես չես ջոգում։ Գիտեք ինչ պավիձենիա ունի, այն որ գնացեք ջոգիք, այդ տենց է անգեր, այն որ ով ես էլ արա, սկի գնայան էլ ինգիր, ծվրվիան, բրատ։ Այս ավտոն առնելուց ամեն օր կարաս քշես, լուրջ եմ ասում։ Անես կոմֆորտն ես փափուկ ավտոյա որ ես մինչև չքշի, մինչև չեմ քշե, չեմ համոզվե որ ինքը որ ասում էին կոմֆորտնիա կայֆոտ փափուկ ամեն օր կարաս քշես, չի հավատում։ Բայց իսկականից իրան ամեն օրվա այն որ սիմեյնի ինքը գրանդ կուպեա 4 դուր արա շատ լավն է, այն որ համ սիմեյնի, համ եթե ուզես իրան գաստաս, համ այն որ Արա համով ավտո է, սենց ասեմ։ 8HP կարոպկա է, 8HP 51 եթե չեմ սխալվում, նու կարող է սխալվում եմ, բայց ես նայել եմ, չգիտեմ, 8HP 51 է ցույց տալի, իրա վրա CZ, տես մի հատ մոդելի կարոպկա է։ Այս կարոպկեն շատ լավն է, շատ արագ է փոխում։ Այն որ կարող է M8-ել քշեք, ասեք հեն ոնց որ տես տիպը նույնն է, չէ, նույնը չեն, բայց շատ արագ է այս կարոպկեն։ Գիտեք այս կարոպկի վատը որն է, որ դու աստիճանը, արագության աստիճանը իջացնում ես, չէ, ասենք երրորդ սկորոստից իջար երկրորդ սկորոստ, ինքը շատ է տես դանդաղ անում, էլի, այն որ հատ ուրիշ կադր կդնեմ, նու պատկերացնեք ինչի մասին է խոսքը։ Այն որ ինքը ագրեսիվ ձևով սենց Սա ձեներ չի անում, բրակում եք, ինքը ագրեսիվ ձևով սկորոս չի իջցնում, էտի են որ շատ ցանկալի էր այս ավտոյի վրա, որ ըլներ։ Հատ ավտոներ կա, որ չունեն էլի, այդ պահը չունի։ Ես տենց եմ զգում, չգիտեմ, ովքեր ունեն, կարան մի հատ կամենտարաներում գրեն,
տվեք ձեր մոտ նույն բանն է, թե չէ, նույնիսկ թվում է նույն բանն է, լուներ չի, այս ավտոն պրոբլեմ ունի, այս ավտոն իդեալական ամեն ինչը տեղն է, թազ ավտոյի աղբեր։ Սկորոստը սի չսնում, բամ բամ բամ, հա լավ հասկցանք, հա լավ, հա, չէ աղբեր, չէ, չէ, հա, չէ, արա դենի չելի, ախ, արա գիտեք, իրա այդ բարխրտի ձենն ապսում, մետ որ սկորոստը պոխում հետ զվուկ ունի, ջոգում եք, բրոց կամ է, որ սկորոստա փոխում է բրոցը գալիս է, այդ հետ ձվուկ է տալի, այդ աննեց հատզում ռուրջ եմ ասում։ Սկորոստը սիչսնում, չէ էլի տանտը, լավ չէ։ Հիսը մարտադրը բամ բամ արը գրմրում ավրետ, արը հրոպ է մեկ գրմրում ավրետ, ախպեր սկորոստը սիչուսնեմ գրմրում ավրետ, մի փոքր ոտը տալիս ես պետալին ընգեր գրմրում ավրետ, արը շատ կայտ կարը, այսով աս արգի ինգին արի, այսով ասրը արտադրող արա, արի սկ չավապվում, չորս կաշող ավտոյակ, տղեք, չորս կաշողի պես ավտո չկա, ջոգում եք, ասկնում եք ինչ եմ ասում, համ ապահովա, համ ձմերը կարաս կշես, համ գանյա տանելուց է ա շատ բասավիվ ձեն ունի, առա շատ բասավիվ ձեն ունի, սպորտի տակ դնում ես, գարլավիններս ես բացմ է, ու սկսմը գրմրալ ենք է, աչուծեղ գրմրում ենք է, նա ինչ, նա ինչ, հետո ինչ, շատ կայթա, թե մեկը սիգնալ է տալի ես ավտոյին, թե մեկը կարա սիգնալ, տա գիտես կդրեմ արա, ու ինչ ասես, բամ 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 բամ, սավի վելա գրմարալա մետն այն է, միջայլոց նու աղջկերքի վերով, նու աղջկերք, իշքան էլ որ տենց դու խոսակ, մեզ տետ չետաք կրում ավտո բան ման, արը կավա կյոր եմ չեմ տենում արա, չի էրևում, արը ու կողմից անսնայս ընգիր, ես աշկի տակով նայեմ բան, ես ձիկվիք են անջոգի, նու ես չեմ ուզում վեկալ եմ կամերան սենց ծույստամ, նու սիրուն չի, որ դու կամոզ վեկ էլի, նու մեր, բայց մեր աղջիկները ընեցա անտարբեր չեն, մեզ ավտոյի հանդեպ շատ տենց ուշադիրել են, լավ ուշադիր են, ինչ ավտոյա, ինչ սիրուն ավտոյա իրանց կողով անստում էլի, բա աղջիկներ ճան, հեսա մեկը կասի, հեսի ամենասիածս պայրիս մոտնա, այրիս մեկն է եվ որ մարը մտնում ես անցումների տակում, առ այս շուխուր արը, շուխուրը արգցում արը, առ այս ինչ շուխուր արգցում արը, որյան նայմ ես ընգի, թարս նայմ է նախ բերջոգում ես, այկ եսի են բաներն է,
Եսի են բաներն է, որ լրիվ իրականությունն եմ ես ասում, ասենք չեմ ասում էլի, նայեք ինչ լավ հրույլա, նայեք ինչ լավ ալկանտալայա, ինչ սիսե բաննա, այլ այախպեր ես ինչ ալկանտարա ինչ բան հասկցանք, դե ես չեմ նստելու ջոգիկ, բացատրեմ ասենք ստե ինչ մենույա ստե, ոյ նայեք խոսքի ինչ դիսպլեյ ունի, Embed-ը ինչ լավնա, տոլի վատնա, ասենք, նու ինձ դու ջոգիկ չէ, երևի ավելի շատ ավտոից փոխանցվող էմոցիաներն ա ինձ հետաքրքիր, որ ավտոն քշում ես, ինչ էմոցիաների տեր ես, վսյո, ես չեմ ուզում ավտոն տանջեմ, տղեկ ջան, ասեք մեկ-մեկ էլ նումա, ասում եք արդ, միատ 0-ից 100-ը չապ էիր, միատ 100-ից 200-ը թա իր բան, չէ, մենք հիմա քաղաքի մեջ ենք կշում, խաղթումներ չեմ ուզում անեմ, կչից շատից կշում եմ, գազ էլ եմ տալի, ոնց էլ չնի աղբեր, էնա, տենը մեկ։ Սաղատ նստակ։ Հերրակոս տպեք, հերրակոս տպեք, աղտեք։ Կնայք էլ էլ նխեք բանանում, բայց ռեմենը ծույս տան տղեքին, բայց ռեմենը դկից տղեքը ոպշի յութուբ են նայում, պատական են իրանք հայտնովել են սենց ասեն մենք? Պատական հայտնովակ էլի, էն է, նայն այդ գրուպը այլ է գալի, որ կուզ էր բեսամդ գարս Իշկանոց ավտո կնտան էր։ Ինչ? Իշկանոց ավտո։ Ասյո։ Գինը։ Իշկան ասյո։ Ասյո։ Աղպես, մեր ինչ տվեր ես ասում ախը, տասյոտ կրը բանդաժ մենք ավել գորձ կնտան չէ ավել։ Չէ, կատակ եմ Մատ ուրս թիվ ասեք, տա նաշ են է, մի 50-ից ավել չի ինի, հավորից էլ գնի ավել, մոր թիվ ավել ասա։ Թիվը չի գիտեմ, բայց հել է մի հատ 10 թվում ստենց ավտը ես տեսը։ Այդ եկ թիվ էլ կնի։ Հիշպ Մոտարպես մի 100,000 դոլարանց ավտա, 100 պլուս ավտա, այս պային այս ավտան 100,000 դոլարա, ու բարձ էր, զարմանալ է, այսի եմ իրեք չէ, եմ իրեք չէ, այսի եմ ուխարում չունա, այս ավտոյի նատուրի տեղը բերում են, լուրջ եմ ասում, նատուրի վան եմ ասում, տեղը բերում են այս ավտոյին, մարգատը միացիր, տալիս են, մարգատը միացիր, հանում տալիս են, այյ առապելա, չէ, ճամպա են տալի, ես չգիտեմ էմութը ինչ էմոցիաներ ունի, ես չեմ կշե, ես չեմ իման, բայց ես ավտոն, այդը շատ հետաքրքիր ավտո է, շատ տենց իրան սիրա հարվում ես ժողում, այս իրան կշում սիրա հարվում ես իրա վրա, կարող է աուդի միատ վեկալ ես կշես, տենց քեզ դուր չգա, ոնց որ ես ավտոն, չգիտեմ, ասենք մետ GT կշես, Mercedes, GTS կշես, AMG, կարող այնք ավելի առակը, բայց այս ավտոյի ռուլին, որ նստում ես, մեջիս չես ուզում ինչտես, լուրջ եմ ասում, ուզում ես ամեն վարի, առա, այն որ գիտես, որդ է կարելի այդալ, որդ է վրալ իրանով, ծանկացաստեղ, որ էթում ես այս ավտոյի հետ, շատ մեծ հաջույքով ես կշմտեմ, որդ է ուզում ալ,
ինչ որ մի հատ ռեստորան կետաս, ինչ որ մի հատ խնջույքի կետաս, ինչ որ մի հատ թեկուս կետաս գոնկեքի, օրինակ էս ավտոյով, սենց արա գիտեք ինչա, այդենց որ եկել եմ, հարցեր կա, սենց այդ ենց անգել, եկել եմ ինգեր, լուրջ են ասում, աղպեր, որ դեմ մտնում ես, սենց եկել եմ ինգեր, հարցեր, եմ որ այդ չասս էլ եմ որ այդ կո դեմքից այդ ամեն ինչը լսվում ա ջոգի, սյոտակի ասենք տենց ավտոյս կշում այ քեզ բան, դե մի քիչ են մարդ կարան որտես բաները իրան դույտա ինչ էլ է կարակ մի հատ կոմենտարաներում գրեք, հասկանանք այս ձևի ֆորմատով, այս տեսակի ֆորմատով վիդեոներն արժե անել, թե չէ։ Գրեք տենանք ձեր դուրս եկելա, թե չէ սենց վիդեոները կարելի է շարունակել սենց փոքր տեստ դրայվները, թե չէ։ Բացատրելու եմ այն, ինչ որ ավտոն ինչ էմոցիաներ տվեց այդ դրա մասին խոսալու եմ։ Հա մատորից ինչը որ ես կհասկանամ, դրանից կխոսամ, կարոկից ինչը կհասկանամ, խոսամ, ինչը չեմ հասկանում, չեմ թաթախվի ուղղակի։ Այսքանը ժողովուրդ, M850-ն էր տվեք, M850-ն, M850-ը չի, ինձ թվում ա մի օր այդ դրա հերթել կգա, մի հատ մի օր M8, եթե մեր ախպերները կտրամադրեն, մեծ սիրով դամ կնկարեմ, տես կանենք, եթե տենց ավտոմեցոներ կան, որ դեմ չեն իրանց ավտոմ ես հիշեմ, նկարեմ, կարակ մի հատ կոմենտարաներում գրեք, մեծ սիրով, վսյո տղեք ճան, վսյո լավ մնացեք ախպերներ, կան դիպենք մյուս վիդյոներում, մյուս վիդյոն ինձ թվում ա իմ ավտոյի հետ կապված կլինի, որտեղ իմ ավտոն չասեմ ինչա, ոչմ կտենակ, ինձ թվում ա մյուսը իմ ավտոյի հետ կապված ազնելու, սյո, դավաճ, աջողմաճ, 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 աջողմաճ,